Հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ։ Նիստին ներկա են ավագանու 12 անդամներ, նիստը իրավազոր է, նիստը համարում ենք բացված։ Ուրեմն առաջարկում եմ օրակարգի մեջ ներառել և քվեարկել որպես 8-րդ հարց հետևյալ որոշման նախագծով. համայնքային սեփականություն հանդիսացող հողամասն ուղիղ վաճառքով ընդլայնման նպատակով Մհեր Մամիկոնի Մատինյանի, Մայրենե Մամիկոնի Մատինյանի և Վարդան Մամիկոնի Մատինյանին օտարելու մասին։ Ովքեր են կողմ, որ օրակարգում ավելացնենք այս հարցը։ Դեմ, ձեռնպահ չունենք։ Խնդրում եմ ես մեկ անգամ քվեարկել օրակարգը 8 հարցերով, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չունենք։ Օրակարգի առաջին հարցը։ Հայ Լոռու մարզի Փամբակ խոշորացված համայնքի վարչական սահմաններում գտնվող Հանքաձորի հանքային դաշտի տարածքում արդյունաբերական նշանակության հանքայնացման հայտնաբերելու նպատակով երկրաբանական ուսումնասիրություն կատարելու նախնական համաձայնություն տրամադրելու մասին հարցի նախագիծը։ Ուրեմն հաշվի առնելով Բարի Վարդ սրճարան ընկերության 07.07.2026 թվականի համար 2 գրությունը, Հայ կառավարության 19.11.2014 թվականի 13.25-ին որոշման սահմանված կարգով, 11.08.2026 թվականի Փամբակ համայնքի Եղեգնուտ, Դերբենտ և Վահագնի բնակավայրերում անցկացրած հանրային լսումների արդյունքների վերաբերյալ կազմված արձանագրությունը և տեսաձայնագրություններին տալ նախնական համաձայնություն, Բարի Վարդ ՍՊ-ի կողմից Հ. Լոռու մարզի Փամբակ խոշորացված համայնքի վարչական սահմաններում գտնվող Հանքաձոր հանքային դաշտի տարածքում արդյունաբերական նշանակության հանքայնացման հայտնաբերելու նպատակով երկրաբանական ուսումնասիրությունների աշխատանքների իրականացմանը։ Ուրեմն, հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ տվյալ ընկերությունը դիմել էր մեզ, որպեսզի ուսումնասիրություն աներ տվյալ տեղամասում։ Տեղամասը գտնվում է հիմնականում Եղեգնուտ գյուղի սարերում, բայց քանի որ մնացած երկու համայնքները նույնպես գտնվում են հարակից, ունեն հարակից դաշտավայր, դրա համար երեք գյուղերում է անցկացվել հանրային լսումներ, հանրային լսումների արձանագրությունը կազմված է, մեր ավագանիներից ներկա են եղել հանրային լսմանը, կառուցողական միջավայրում անց է կացվել։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ տաք հարցեր, եթե հարցեր չունեք։ Արձանագրությունները ուղարկել ենք, տեսել եք, տեսարան։ Իմացել եք, շատ լավ։ Ովքեր են կողմ, ովքեր են դեմ, ովքեր են ձեռնպահ, երկու ձեռնպահ, 10 կողմ,